Պարոն Դանիելյան, երբ որ ձեր քաղաքական ուժի գլխի տղան ասեց, հարց տվեց, ես դրություն հանգստացի, որ ես հստակ Լռություն, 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 Հարգելի գործընկերներ, Հարգելի գործընկերներ, լրեք Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հասկանամ մեր ընդդիմությունը կամ կոնկրետ անձը գլուխ բարեցված զգաց, թե տղա բարեցված զգաց։ Եթե գլխի տղան չի, թող հայտարարի, որ գլխի տղան չի։ Ինչն է պրոբլեմը։ Ամեն դեպքում լսեք։ Լսեք, լսեք։ Լսեք, լսեք։ Լսեք, ես նախորդ անգամ էլ մի րոպե։ Ես նախորդ անգամ էլ գլխի փոքրիկ տղային խորհուրդ տվեցի։ Ասի քեզ պահի պատշաճ։ Պարոն Քոչարյան, հակառակ դեպքում գիտեք թե ինչ անելու։ Դու ես սուս մնա։ Ասում եմ, ես գլխի փոքրիկ տղային զգուշացրի, որ պատշաճ պահի քեզ հակառակ դեպքում գիտես ինչ ա լինելու։ Հիմա հանդարտվեցինք,